Բարև ձեզ, երեկոյան 7-ի թողարկման ուղիղ եթերում լուրերն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը փետրվարի 4-ից 5-ը աշխատանքային այց կկատարի Ղազախստանի Հանրապետություն, վարչապետը Ալմատիում կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին և Ալմատի Digital Forum 2021 միջազգային համաժողովին նախատեսվում են երկկողմ հանդիպումներ։ Հանրության մտահոգությունն այսօր փառատվել է կառավարության նիստում։ Աշխատավարձն ու թոշակը ժամանակին տալու խնդիր պետությունը չունի։ Հաստատվել է աջակցության 14 նոր ծրագիր, այդ թվում տնտեսականը, որը նպատակ ունի համախառն ներքին արդյունքի կանխատեսումից 1%-ով ավելի աճ ունենալ։ Թագավարակ ու պատերազմ 2020-ի այս երկու իրողությունը Հայաստանում տնտեսական շոկ առաջացրին։ Ինչպես հաղթահարել տնտեսական ճգնաժամը, կառավարության նիստին քննարկվեց մի նախագիծ, որում ներառված է 2020-ի նոյեմբերի 18-ին վարչապետի հրապարակած ճանապարհային քարտեզի երկու կետ՝ կորոնավիրուսի համավարակի հաղթահարում և դրա հետևանքների վերացում ու տնտեսական ակտիվության միջավայրի վերականգնում։ Կարճ ժամանակում թիրախային միջոցառումներն ու գործիքները կապահովեն կենսունակ տնտեսական միջավայր, վստահ է փոխվարչապետ Ավինյանը։ Ծրագիրը այսպիսով շեշտադրում է 3 հիմնական գերակայություն, որոնք են տնտեսական ակտիվության վերականգնման արագացումը, վստահելի գործարար և սպառողական միջավայրի ապահովումը և միջնաժամկետ տնտեսական քաղաքականության օրակարգի ձևավորումը։ Ծրագրով նախատեսված են թվով 12 նպատակային գործողություններ և թվով 14 աջակցության ծրագրեր։ Ավինյանն առանձնացնում է բարձր ավելացված արժեք ստեղծող նոր մշակաբույսերի աճեցման հեռանկարը, օրինակ բերում արդյունաբերական կանեփը, որի արտադրության Ռուսաստանի, Միացյալ Նահանգների ու Չինաստանի հաջողված փորձն Էկոնոմիկայի նախարարությունն արդեն ուսումնասիրել է։ Ցավոք, կանեփ ասելով այլ բան են հասկանում, մինչդեռ կանեփը շատ կարևոր արդյունաբերական հումք է, և տվյալ դեպքում խոսքը արդյունաբերական հումքի մշակման մասին է, որը իհարկե իր հետ զուգահեռ ռիսկեր ունի, և այդ ռիսկերի կառավարման հստակ մեխանիզմներ կան։ Խոսքը միայն կանեփի մասին չէ, բարձր ավելացված արժեք ստեղծող այլ մշակաբույսեր էլ կան, և այս քաղաքականությունը համարձակորեն պետք է առաջ մղվի, հավելում է Ավինյանը։ Զարկ է պետք տալ քաղաքաշինական ծրագրերին, օրինակ 33-րդ թաղամասի, Կոնդի, Հին Երևանի կառուցմանը։ Անհրաժեշտ է արագացնել նաև պետական մի քանի գույքի օտարման գործընթացը։ Աջակցության 14 ծրագրից Ավինյանը սուբսիդիաներն է առանձնացնում։ Մի խոշոր բլոկ էլ կազմում է իհարկե նոր ծրագիրը, որը նախատեսում է աջակցել մեր կողմից որդեգրած քաղաքականության այն առումով, Թուրքիայից որոշակի տեսակի բեռներ այլևս հնարավոր չի լինելու ներմուծել, և մենք խրախուսելու ենք արտադրությունը նմանատիպ արտադրանքի Հայաստանում այս ծրագրերի միջոցով։ Ծրագրի վերջնական արդյունքը կլինի համախառն ներքին արդյունքի նախատեսվածից 1%-ով ավելի աճը։ Հայաստանի տնտեսությունում, ուզենք թե չուզենք, էական դեր է խաղում հանքարդյունաբերությունը, նկատում է վարչապետը։ Այստեղ էլ մենք պետք է կայացնենք որոշումներ և ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի և ընդունելի դարձնելու համար Հայաստանի և Հայաստանի հանրության համար, և մենք այստեղ էլ պետք է փորձենք կայացնել որոշումներ, այնպիսի որոշումներ, և հույս ունեմ, որ կհաջողվի այդ որոշումները կայացնել, այդ թվում Ամուսարի հայտնի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Ամեն դեպքում պետք է այս թեման քննարկվի և հաշվի առնելով, ինչպես նախկինում ասել ենք, Հայաստանի հավասարակշռված շահերը պետք է փորձենք գտնել լուծումներ։ Կրթական ոլորտում փոփոխությունների փաթեթը փոխնախարար Ժաննա Անդրեասյանն է ներկայացնում։ Սահմանել ենք վերջնարդյունքներ կրթական 3 աստիճանների համար՝ տարրական, հիմնական և ավագ աստիճանի, ինչը հնարավորություն է տալիս սկզբունքորեն իրագործել նոր մոտեցում, և խուսափելով այս պահին գործող առարկայակենտրոն մոտեցումից, որի պայմաններում մենք ունենք առանձին առարկաներ և շեշտադրված է այդ առարկաների ինքնաբավ գոյությունը դպրոցում, անցում կատարել ինտեգրված մոտեցմանը, սա թույլ կտա նաև էապես խուսափել կրկնություններից, առավել արդյունավետ օգտագործել այն ժամանակը, որ մենք ծախսում ենք դպրոցում երեխայի ժամանակը։
Նվազեցվում է դպրոցականների ծանրաբեռնվածությունը, չկրճատելով բովանդակային ծավալը, կարևորում է Անդրեասյանը։ Պահպանվել է նաև 4 պարտադիր առարկա սահմանելու պետական քաղաքականությունը՝ հայոց լեզու և գրականություն, մաթեմատիկա, հայոց պատմություն և օտար լեզու։ Ընդ որում օտար լեզուները ներառում են նաև տարածաշրջանային երկրների մայրենիները։ Մենք ըստ էության կարողանալու ենք հրաժարվել այս պահին գործող հոսքային ուսուցումից և անցնել անհատականացված դասացուցակի ըստ առանձին աշակերտի նախասիրությունների և ուրեմն մասնագիտական կողմնորոշման։ Չափորոշիչը մինչև ներդրումը պետք է փորձարկում անցնի և միայն 2023-ից հետո հնարավոր կլինի ներդնել դպրոցներում։ Միայն կրթությամբ հնարավոր չէ լուծել մեր բոլոր հարցերը, պրոբլեմները, բայց չկա որևէ հարց մեր օրակարգի, չկա որևէ մի պրոբլեմ, որի լուծումը հնարավոր է առանց կրթական բաղադրիչի։ Ամենատարբեր ոլորտներում, սկսած քաղաքականությունից, շարունակելով օրենսդրական գործունեությամբ, շարունակելով իրավապահ համակարգ, շարունակելով զինված ուժեր, բոլոր ոլորտներում, էլի ուզում եմ ասել, միայն կրթության հնարավոր չէ լուծել բոլոր հարցերը, բայց չկա նույնիսկ ամենափոքր հարց, որի լուծումը հնարավոր է առանց կրթական կոմպոնենտի։ Եվ հետևաբար կրթության չափորիշչի այս ընդունումը ես համարում եմ մեր կարևորագույն ռեֆորմներից մեկը, եւ շատ կարևոր եմ համարում, որ շարունակենք այդ ռեֆորմի իրագործումը։ Համաձայն այն կրթական արդյունքի, որ մեր երեխաները ցուցաբերում են, ուրեմն 12 տարի դպրոցում անցկացնելուց հետո, այդ համապատասխան չափումները ցույց են տալիս, որ ըստ էության մեր կրթական արդյունքը կարելի էր ստանալ 9 տարում։ Մենք ոչ թե ասում ենք 12 տարի կրթությունը, քանի որ այսքան ստանում ենք 9 տարում, եկեք 3 տարին հանենք, դարձնենք 9 տարի, այլ ընդհակառակը ասում ենք այդ ժամանակը, ինչի մասին ես նոր ասում եմ, ժամանակը լցնենք, երեխայի ժամանակը լցնենք եւ դպրոցը, կրթությունը կազմակերպենք այնպես, որ 12 տարում մոտավորապես ունենանք 30-40, նույնիսկ 50% ավելի արդյունք։ Կառավարությունը հաստատեց մի նախագիծ, որը կարգավորում է պատերազմի մասնակիցների ու հանրության հոգեբանական աջակցության տրամադրումը։ Պատերազմից հետո բնակչության 15-30%-ի մոտ արտահայտվում է հետ տրավմատիկ սթրեսային խանգարում, ներկացնում է արտակարգ իրավիճակների նախարարը։ Առողջացման համար էլ պարտադիր են վերականգնողական միջոցառումները։ Նախագծով նախատեսում է թիրախային խմբերին մատուցել հետևյալ ծառայությունները. Անհատական հոգեբանական աջակցություն և հոգեթերապիա, խմբային հոգեբանական աջակցություն և հոգեթերապիա, առցանց կամ հեռախոսով տրամադրվող հոգեբանական աջակցություն կամ հոգեթերապիա, հոգեբաների շարժական խմբերի ծառայություն, հոգեբանական թեժգծի ծառայություն։ Թիրախային խմբերն են անհետ կորած կամ գերի ունեցող ընտանիքի անդամները, վիրավորված կամ հաշմանդամություն ստացած զինվորներն ու նրանց ընտանիքի անդամները, զոհվածների ընտանիքի անդամներն ու պատերազմին մասնակցած անձինք։ Ծրագիրն ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի համար է գործարկումն էլ հնարավոր կլինի 6 ամսից։ Չզեկուցվող, բայց հանրությանը հետաքրքրող հարցերից մեկը Սյունիքի մարզին էր վերաբերում։ Նախատեսված է աջակցություն տրամադրել բնակարանային խնդիրներ ունեցող մարդկանց։ Պետք է առաջարկով էլ հաստատվելու է էքսպրես բեռների ավելի պարզեցված կարգ, որը ԵԱՊ-ը հեշտացնելու է արտահանողների կյանքը։ Մուշեղ Իսախանյան, Լուրեր։ Կառավարության հերթական նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը մինչև օրակարգի հարցերի քննարկումը անդրադարձել է կառավարության կողմից ევրաբոնդերի թողարկմանը և ճամփորդիր առանց COVID-19-ի ծրագրի ընթացքին։ Գործադիր ղեկավարը նշել է, որ այս թողարկումը ամենևին էլ արտահերթ, արտառոց կամ արտակարգ երևույթ չէ, որովհետև նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման կորցիքակազմում։ Տնտեսական տարին սկսել ենք շատ ուժեղ դրական ազդակով 750 միլիոն դոլարի նոր պարտատոմսերի թողարկումն այսպես է բնորոշում գործադիրի ղեկավարը։ Հարցը չզեկուցվող է, բայց վարչապետը նիստն այս կարևոր լուրով է սկսում շեշտում։ Եվրոբոնդերը թողարկվել են Հայաստանի պատմության մեջ ամենացածր 3-8%-ով։ 2020-ին նախ COVID-ի ապա 44 օրյա պատերազմից տուժած տնտեսության համար դա կարևոր ազդակ է, նկատում է Փաշինյանը։ Առաջինը սրանով մակրոտնտեսական կայունության երաշխիք է ձևավորվել, երկրորդը ըստ էության կարող ենք ասել, որ ետ պատերազմյան տնտեսական շոկի հաղթահարման առաջին լրջագույն ազդակն է, ինչը նաև վկայում է, որ միջազգային ներդրողները
վստահություն է ընդտածում Հայաստանի տնտեսական ապագայի և կառավարության կողմից վարվող քաղաքականության նկատմամբ։ Վարչապետը տեղեկացնում է, մեր երկրի պետական պարտատոմսերի նկատմամբ շուրջ 3 միլիարդի պահանջարկ է եղել, բայց գործադիրը որոշել է այս պահին միայն 750 միլիոն դոլարը ներգրավել։ Որ հարցը շահարկման տեղիք չտա, Փաշինյանը հստակեցնում է, Եվրոբոնդ թողարկելու որոշումը պահի ազդեցության տակ չի կայացվել։ Այս թողարկումը ամենևին էլ արտահերտ, արտառոց կամ արտակարգ երևույթ չէ, որովհետև նախատեսված է 2021 թվականի պետական բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման գործիքակազմում։ Պարտատոմսերի թողարկման արդյունքում, սակայն, ավելանալու է Հայաստանի պետական պարտքը, որ 2020-ի դեկտեմբերի վերջի դրությամբ արդեն մոտեցել է 8 միլիարդ դոլարի շեմին։ Երկրի գլխավոր ֆինանսիստն ասում է, տարօրինակ կլիներ, որ բեռի մեծացումը չմտահոգեր իրեն, բայց որպես պատասխանատու մարմնի ղեկավար վստահեցնում, փորձում են կառավարել ռիսկերը։ Թե տարվա վերջում պետական պարտք հնահարաբերակցությունը որքան կկազմի, Ջանջուղ Այզյանը կոնկրետ կանխատեսում չի անում, բացատրում է, դրա վրա ազդող գործոնները շատ են, մեկն էլ փոխարժեքն է, պարտքի 75%-ը ոստնարտաժույթով ներգրաված միջոցներն են։ Եթե օրինակ մենք այսօր կարողանայինք հստակ գնահատական ունենալ, թե ինչպիսին պետքա լինի փոխարժեքը, ապա ավելի հեշտ կլներ այդ հաշվարկների մեջ մոտենալ վերջում սպասվող ցուցանիշին, բայց այն ինչ որ մենք ունենք այսօր, դա մոտավորապես 66% կառավարության պարտքն է, իսկ բացարձակ թվով դա ենթադրվում է, որ մոտենա 8.5 միլիարդի պետական պարտքը, իսկ պետական պարտքը, իսկ պետական պարտքը, որը այս դեպքում ներառում է մոտավորապես 400-500 միլիոնի միջակայքում նաև կենտրոնական բանկի պարտքը, կմոտեցնի մոտավորապես 8-9 միլիարդ դոլարին։ Նախարարը կրկին ընդգծում է, սա չհաշվարկված պարտք չէր, քանի որ 2021-ի գլխավոր ֆինանսական փաստաթղթում նախատեսված էր պակասորդը փակել միջազգային շուկայից արտարժույթային պարտատոմսեր ներգրավելու ճանապարով։ Ջանջուղ Այզյանը շեշտադրում է նաև ցածր տոկոսադրույքը, ըստ նախարարի այն վկայում է միջազգային շուկայում Հայաստանի նկատմամբ վստահության մասին։ Առաջին 2013-ին թողարկված պարտատոմսերի տոկոսը 6.25 էր, 2015-ինը 7.5, 19-ին էլ 4.2։ Փետրվարի 1-ից մեկնարկում է։ Մինչև օրակարգին անցնելը վարչապետը նաև ճամփորդիր առանց COVID-19 ծրագրից խոսեց։ Արդեն 4 օր Հայաստանի քաղաքացիները կարող են թագավարակի բացասական թեստով մուտք գործել Ռուսաստան։ Ամսվա կեսից թռիչքների քանակը կավելանա։ Օրական 4 կանոնավոր չվերթենք ունենալու փետրվարի 15-ից դեպի Ռուսաստանի Դաշնություն։ 3 Ռուսաստանի կառավարությունը կայացրեց այդ որոշումը։ Փետրվարի 1-ից 3-ի վիճակագրությունն էլ փոխվարչապետն ամփոփեց։ 3900 անձ մեկնել է, 3400-ն էլ վերադարձել։ Հայկական անձնագրով մեկնածների թիվը 1423-ն են, հայկական անձնագրով Հայաստան ժամանածների թիվը 1263 մարդ քաղաքացի։ Եվ կարող եմ վստահ ասել, որ ըստ էության հավելվածը լիարժեք աշխատում է։ Վարչապետը նկատում է, Ռուսաստանում աշխատող մեր քաղաքացիները 1 տարի հեռավորության վրա մնալուց հետո այլևս մտավախություն չունեն, որ գան, հետ չեն կարողանա գնալ։ Հիմա երբ որ հստակ մեխանիզմ արձանագրված է, սպասվում է, որ նաև մեր բազմաթիվ հայրենակիցներ հարազատներին տեսակցելու նպատակով տեսնելու կժամանեն Հայաստան, ինչը որոշակի նաև ճանապարհ է բացում տուրիզմի ակտիվացման համար։ Ծրագրի ներբեռնումը հասել է 20,000-ի, գործընթացը պարզ է, դրանում ընդգրկված լաբորատորիաներում քաղաքացին հանձնում է թեստն ու պատասխանը տեսնում նույն էլեկտրոնային հարթակում։ Լաբորատորիաների թիվն ի դեպ արդեն քառապատկվել է։ Ծրագիրը սկսվեց ընդամենը 2 լաբորատորիայով, բայց այս շաբաթվա ընթացքում միացել են ևս 6 լաբորատորիաներ, այսինքն մենք առանց որևէ հերթի կամ անհարմարությունների կարողանում ենք կազմակերպել ողջ պրոցեսը։ Փետրվարի 1-ից մինչև հիմա ըստ կառավարության անդամների ընդամենը 7 դեպք է խնդիր առաջացրել, որոնք սակայն կապ չեն ունեցել հավելվածի հետ։ Քաղաքացիները պարզապես ոչ թե էլեկտրոնային, այլ թղթային տարբերակով են ներկայացրել իրենց թեստի պատասխանը։ Անուշ Մուրադյան, Հովանես Քյոսեան, Լուրեր։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Հայաստանում Շվեդիայի արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնին, շնորհակալություն հայտնել Շվեդիայի կառավարությանը Լեռնային Ղարաբաղի հարցում հավասարակշռված դիրքորոշման համար։ Վարչապետը նշել է, որ Հայաստանի օրակարգում առաջնահերթություն է հումանիտար խնդիրների լուծումը, մասնավորապես գերիների վերադարձի ապահովումը։ Փաշինյանը և Սվենսոնը նշել են երկու երկրի տնտեսական գործակցության զարգացման անհրաժեշտությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հաստատվել է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների երկկողմ հանդիպման պայմանավորվածության համաձայն ձևավորվող հայկական կողմի հանձնաժողովի կազմը երկկողմ աշխատանքային խմբի հայկական կողմի աշխատանքների համակարգման նպատակով ստեղծվող հանձնաժողովի նախագահը փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է։ Նախագահի տեղակալը արտաքին գործերի փոխնախարար Արմեն Ղևոնդյանը, հանձնաժողովի քարտուղարը, արտաքին գործերի նախարարության Եվրասիական տարածաշրջանի վարչության Ռուսաստանի բաժնի պետ Արթուր Գրիգորյանը։ Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի հրամանով գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ, հայտնել է Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Ջալալ Հարությունյանը Արցախի Պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնից ազատվել էր 2020 թվականի հոկտեմբերի 27-ին պայմանավորված մարտական դիրքում ստացած վիրավորումով, հոկտեմբերի 28-ին Հարությունյանին շնորհվել է Արցախի հերոսի կոչում։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պատերազմի ընթացքում նաև նախորդային կաշառք ստանալու դեպքեր։ Պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպան կոչումով գնդապետը, ունենալով զինված ուժերի ստորաբաժանումների նկատմամբ վերահսկողություն և ստուգումներ իրականացնելու գործառույթ, 2000-2500 դոլար կաշառքի դիմաց միջնորդել է զինծառայողներին առաջնագիծ չուղարկելու կամ այլ զորամաս տեղափոխվելու համար։ Գնդապետը 10,000 դոլար կաշառք է ստացել նաև ձմեռային զորակոչի ընթացքում ցանկալի վայրում ծառայություն կազմակերպելու համար։ ԱԱԾ-ն բացահայտել է Պաշտպանության նախարարության գնդապետի կոռուպցիոն գործարքների այս պահի դրությամբ առնվազն 7 դրվակ։ Հրապարակված նյութերի շարքում ամենախոշոր գումարը, որ նա պահանջել ստացել է, միջնորդության համար 10,000 դոլար կաշառքն է։ Ձմեռային այս զորակոչին բանակ գնացող մի երիտասարդի ծառայությունը ցանկալի վայրում կազմակերպելու համար։ Գործարքի ամսաթիվ է նշվում դեկտեմբերի 17-ը։ Հունվարի 6-ին մեկ այլ զինծառայողի հորից բանակի բարձրաստիճան նույն Պաշտոնյան 1 միլիոն դրամ է ուզել տղայի զորամասն առանց որևէ հիմքի փոխելու համար։ Գումարը ստացել է 350 և 650 հազար դրամ փոխանցումներով Աջարաբեթի իր օկտահաշվին։ Բուկմեքերական ընկերության անձնական իր հաշվին է գնդապետը ստացել նաև սեպտեմբերին մեկ այլ զինծառայողի մորից պահանջած առանձնապես խոշոր չափի 975,000 դրամից ավելի գումարը, որդուն դարձյալ առանց բավարար հիմքերի նույն զորամասի մեկ այլ ստորաբաժանում տեղափոխելու համար։ Այս ամենը դեռ խաղաղ պայմաններում։ Պաշտպանության նախարարության բարձրաստիճան Պաշտոնյան նույնիսկ պատերազմի օրերին ռազմական դրության ժամանակ է փողով գործեր դասավորել։ Զորահավաքով ծառայության կանչված և դեռևս Հայաստանում գտնվող երիտասարդի Արցախ ուղարկելը կանխելու համար նրա ծնողներից 2,500 դոլար կաշառք է պահանջել։ Գումարի հիմնական մասը ստացել նույն օրը։ Մեկ այլ դեպք, անձնական շահագրգռությունից ելնելով, անցնելով պաշտոնական լիազորությունների սահմանը, գնդապետը հոկտեմբերի 22-ին հրամանատարության միջոցով կազմակերպել և Սյունիքի մարզի Խնձորեսկ համայնքում տեղակայված զինվորական հոսպիտալից Երևան է վերադարձրել մի զինծառայողի, որից հետո 300,000 դրամ կաշառքի դիմաց դասավորել է, որ նույն զինվորը հետագա ծառայությունը շարունակի Սյունիքի մարզում տեղակայված մարտական ծառայություն չիրականացնող թիկունքային աշխատանքներ կատարող զորամասում։ Ընկերոջ խնդրանքով էլ հոկտեմբերի 13-ին ծանոթ սպաների միջոցով կազմակերպել է Արցախում գտնվող զորամասից զորահավաքային մեկ այլ զինծառայողի վերադարձը Երևան, հետո իմանալով, որ նրա անունը ներառված է զորամասն ինքնակամ լքացների ցուցակում, միջնորդել է նույն զորամասի սպաներից մեկին, որ չեղարկի փախուստը և դասալիկ երիտասարդին նշանակի նույն զորամասի թիկունքային ծառայությունում, ինչը և կատարվել է։ Մեկ այլ դրվագով միջնորդել է համապատասխան պաշտոնատար անձանց և հաջողացրել զորակոչային ցուցակներից հանել ծանոթների ծանուցագիր ստացած որդիներին։ Կաշառակեր գնդապետը հաջողությամբ գլուխ է բերել նաև մեկ այլ ծանոթից ստացած խնդրանքը, այն է առաջնագիծ չուղարկել Լուսակերտում ժամկետային զինծառայություն անցնող որդուն։ Ճշտել պարզել է, որ նման հրաման չկա, բայց խաբեությամբ գումար հափշտակելու նպատակով հարցնի փրև թե լուծելու պատրվակով դեկտեմբերի 17-ին 200,000 դրամ է վերցրել։ Գումարային գործարքներից բացի
ԱԱԾ-ի բացահայտած անձը պաշտոնական դիրքն ու կապերն օգտագործելով մի մարդու էլ աշխատանքի է տեղավորել զինվորական հոսպիտալում, գործի ու նրա սպայական կոչում շնորհելը կազմակերպելու համար պահանջել 1 միլիոն մոտ 400 000 դրամ։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռք են բերվել փաստական ապացույցներ նույն անձի կողմից պաշտպանության նախարարության կարիքների համար տրամադրված առանձնապես խոշոր չափերի գույքի հափշտակություն կատարելու վերաբերյալ։ Գնդապետը բերման է ենթարկվել, հարցաքնվել, ձերբակալվել են հանցագործությունները կատարելիս նրան աջակցած մոտ 1 տասնյակ անձինք։ Կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել են ոչ միայն քրեական գործի համար նշանակություն ունեցող նյութեր, այլև տարբեր տեսակի զինամթերք։ Պաշտպանության նախարարությանը զենք մատակարարելու ժամանակ թույլ տված չարաշահումների համար կալանավորված պատրոն Դավիթ Մականունով հայտնի Դավիթ Գալստյանը հայտարարություն է տարածել ու նշել, որ լրատվամիջոցներում տեղ են գտել չճշտված տեղեկություններ, թե ինքը հանդիսացել է պաշտպանության նախարարի խորհրդական։ Դավիթ Գալստյանի խոսքով երբևէ չի եղել որևէ նախարարի խորհրդական, երբեք չի զբաղեցրել որևէ պաշտոն։ Ըստ նրա, այս կեղծ տեղեկությունների տարածումը նպատակ է հետապնդում ստեղծել տպավորություն, որ նա իբրի պաշտոն է պաշտպանության նախարարության աշխատակիցների նկատմամբ ունեցել աստեցություն և իրեն մեղսագրվող հանցագործությունները կատարելիս օգտագործել է հենց այդ լիազորությունները։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը այսօր եւս որոնողական աշխատանքներ չի իրականացրել ըստ կառույցի, պատճառը Ադրբեջանի վերահսկողության տակ անցած բնակավայրերում նրանց կողմից կատարվող տարաբնույթ աշխատանքներն են։ Որոնողական աշխատանքների ընթացքում միջև այսօր հայտնաբերվել է 1355 աճյուն, որից 15-ը նախնական տվյալով քաղաքացիական անձ է։ Հունվարի 15-ին և փետրվարի 1-ին մի ԵԴ ստացել է համապատասխանաբար Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի միջպետական գանգատները։ Ըստ Եվրադատարանի հաղորդագրության, հայցվորները պնդում են 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկիզբ առած ռազմական գործողությունների ընթացքում մարդու իրավունքների կոնվենցիայի լայնատարած խախտումների մասին։ Եվրադատարանը երկու երկրից, նաև ռազմագերիների հարազատներից, դիմումներ է ստացել գերիների վերաբերյալ։ Մինչև այժմ ստացվել է 241 անձի վերաբերյալ դիմում, որոնցից 228-ը հայ, 13-ը ադրբեջանցի։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը տեղեկություն է պահանջել այդ անձանց վերաբերյալ համապատասխան կառավարություններից։ Դատարանը նախ պետք է ուսումնասիրի քննել գանգատները, թե ոչ, որպես առաջին քայլ մի ԵԴ գանգատները ստանալու մասին ծանուցել է պատասխանող կողմերին։ Ադրբեջանը գրեթե տեղեկություն չի տրամադրում հայ ռազմագերիների և պատանդ պահվող անձանց մասին, կոպտորեն խախտելով մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից գերիների հարցով միջանկյալ միջոցների պայմանների կատարումը։ Եվրոպական դատարանը այս փուլում քննարկում է հարցը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին փոխանցելու հնարավորությունը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչի խոսքով այն տանում է դեպի քաղաքական մարմին և հնարավոր է ավելի ուժեղացնել քաղաքական ճնշումները Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանը փետրվարի 1-ին միջպետական գանգատ է ներկայացրել մարդու իրավունքների Եվրոպական դատարան ընդդեմ Ադրբեջանի։ 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո Բաքվի իրականացրած պատերազմական հանցագործությունների փաստերով։ Թե քաղաքացիական վերահսկողության թիրախավորելու մահվան դեպքերի, վիրավորումների, ավերվածությունների, սեփականության կորուստի, ինչպես նաև ռազմագերիների կամ գերիների գերվարված անձանց պահանջկատման վերաբերմունքի խոշտանգումների դեպքերի, մահվան դեպքերի, դիտավորյալ տիպ միտումնավոր սպանությունների դեպքերի։ Փետրվարի 1-ին Ադրբեջանը Եվրոպական դատարանին պետք է ներկայացներ պատանդ պահվող հայ գերիների մասին մանրամասն տեղեկություն, սակայն Բաքուն այս անգամ էլ լռեց, թաքցրեց ոչ միայն հայ գերիների իրական թիվը, այլև այն մարդկանց մասին ինֆորմացիան, որոնց վերաբերյալ Եվրոպական դատարանը կիրառել էր միջանկյալ միջոց։ Դատարանի կողմից նաև հստակ ֆիքսվել էր, որ եթե նմանատիպ համագործակցության բացակայությունը շարունակվի ապագայում էլ, ապա դատարանը պետք է հարցը փոխանցի արդեն նախարարների կոմիտեի օրակարգ։ Հարցը նախարարների կոմիտե փոխանցելու դեպքում մի ԵԴ-ում Հայաստանի ներկայացուցչի գնահատմամբ հնարավոր է ավելի ուժեղացնել քաղաքական ճնշումները Ադրբեջանի նկատմամբ։ Որովհետև բոլոր անդամ պետությունների ներկայացուցիչները մասնակցում են նիստերին, քննարկումներին և պարզապես պետք է հղեն հարցեր և դառնում է կոպիտ ասած բոլորի նաև օրակարգային հարցը։ Արդեն իսկ ներկայացված փաստերին զուգահեռ Հայաստանի կառավարությունը լրացուցիչ ապացույցներ կտրամադրի Եվրոպական դատարանին։ Դատարանը որպես օժանդակ միջոց է այս պրոցեսի ընթացքում իրավական գործիք օժանդակ միջոց, որի միջոցով փորձում ենք ընդհանուր գերիների վերադարձի պրոցեսը առագացնել կամ նաև գոնե փորձում ենք
մինչև գեյների վերադարձի պրոցեսը ապահովելը ստեղծել գոնե լրացուցիչ երաշխիքներ ադրբեջանական վերահսկողության ներքո գտնվող անձանց անվտանգության համար։ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակում ակնկալում են առաջիկա ամիսներին եվրոպական դատարանից լրացուցիչ տեղեկություն իմանալ Ադրբեջանում հայ ռազմագերիների և պատանդ պահվող այլ անձանց մասին։ Հայկ Նավասարդյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Փետրվարի 1-ին և 2-ին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչներն Ադրբեջանում այցելել են 4 հայ գերու և քաղաքացիական և զինվորական, հայտնել է կառույցի Հայաստանի գրասենյակի միջազգային կոմիտեի հաղորդակցման և կանխարգելման ծրագրի ղեկավարը Զարա Ամատունու խոսքով տեսակցությունների ընթացքում նրանց հնարավորություն է ընձեռվել կապ հաստատել իրենց հարազատների հետ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները ծանոթացել են պահման պայմաններին, տեղեկացել նրանց առողջական վիճակի մասին։ Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերի բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը Մոսկվա նախատեսված այցից առաջ կարծիք է հայտնել, որ Ռուսաստանը Եվրամիության առանցքային գործընկերն է, որի հետ անդրաժեշտ է երկխոսել և գործակցել, այդ թվում Սիրիայում, Լիբիայում, Լեռնային Ղարաբաղում, Բելարուսում և Ուկրաինայում ազդեցության հնարավորություն ունենալու համար։ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված Լեռնային Ղարաբաղի տարածքի եկեղեցիներն ու պատմական հուշարձանները վտանգված են, ինչպես է Ռուսաստանը գնահատում այն, որ Բաքուն հրաժարվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներին թողնել, որպեսզի նրանք կարողանան անձամբ գնահատել ժառանգության շուրջ ստեղծված իրավիճակը։ Լուրերի հարցին ամեն շաբաթյա ճեպազրույցին Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը պատասխանել է. Մոսկվան հուսով է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն շուտափույթ կայցելի Ղարաբաղ և այդ այցը կնպաստի Երևանի և Բաքվի միջև վստահության ամրապնդմանը։ Սախարովայի խոսքով հիմա բանակցություններ են ընթանում ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության Ղարաբաղ և Ադրբեջան հարակից շրջաններ ուղևորություններ կազմակերպելու շուրջ։ Ավելի վաղ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հայտնել էր, որ սպասում է Ադրբեջանի պատասխանին մշակութային ժառանգության, պաշտպանության, առաքելության փորձագետներին Ղարաբաղ ուղարկելու հնարավորության վերաբերյալ, ինչից հետո Ալիևը սպառնացել էր վերանայել գործակցությունը կազմակերպության հետ։ Դարի չարիքը համարվող հիվանդության մասին հիմա ասում ենք քաղցկեղը դատավճիռ չէ, ապա հավելում, որ բուժման ու կանխման համար առավել կարևոր է օր առաջ հետազոտվելը։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնում մաղիների քաղցկեղի հայտնաբերման անվճար հետազոտություն է սկսվել։ Քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրը մասնագետները վերահաստատում են վաղուց հաստատված կարծիքը. Այս հիվանդության դեմ լավագույն պայքարը վաղ ախտորոշումն է։ Ուռուցքաբանության ազգային կենտրոնը հունվարից սկսել է 6-ամսյա ծրագիր, որով նպատակ ունի կանխարգելել կոլորեկտալ, այսինքն աղիների քաղցկեղը։ Անվճար կարող են հետազոտվել 45-ից բարձր տարիք ունեցող բոլոր այն անձինք, որոնք աղեստամոքսային համակարգի հետ կապված գանգատներ ունեն։ 45 տարեկան և պլյուս ցանկացած անձ հայակաղակացի, մեզ դիմելու դեպքում, եթե խնդիրներ կան, ինքը անվճար ամբողջությամբ անվճար ասում է կոլոնոսկոպիա ընդհանուր անզգայացման տակ, որը ասենք ահագին մեզ գումար է արժեր ժամանակին։ Տարեսկզբից մինչև օրս արդեն 70 մարդ հետազոտվել է, 6-ի մոտ հայտնաբերվել է չարորակ նորագոյացություն։ Անվճար հետազոտվողների մոտ բժիշկները նաև բազմաթիվ աղիքային պոլիպներ են հայտնաբերել։ Հաստ աղիքի պոլիպների մի մասը հետագայում դառնում են չարորակ ուռուցներ, այսինքն հեռացնելով, հայտնաբերելով և հեռացնելով կյանք է սփրկում։ Ուռուցքաբանության կենտրոնում 2020-ին ամբողջությամբ վերանորոգվել ու վերազինվել է 6 բաժանմունք։ Տնօրենը վստահեցնում է, որ 5 սարքավորումները փոխարինվել են այնպիսի նորերով, որոնք ոչ միայն ուռուցքային հիվանդությունների ավելի վաղ հայտնաբերմանը կնպաստեն, այլ նաև շատ դեպքերում կմեղմեն այցելուի հետազոտության անհարմարությունները։ Ճկվող մատերիալից կառուցված գործիք է, որը ինչքան որ փոքրացվում է, այնքան հիվանդի համար ավելի կոմֆորտ ալնում։ Սա նոր բացված բաժանմունքներից մեկն է թորակալ վիրաբուժության։ Հայաստանում տղամարդկանց դեպքում թոքի քաղցկեղն ամենահաճախ հանդիպող ուռուցքային հիվանդությունն է, բայց ուռուցքաբանության ազգային կենտրոնը մինչև օրս չի ունեցել առանձին բաժանմունք։ Փոփոխությունները բերում են բուժական ծառայությունների որակի բարձրացմանը։ Կենտրոնի տնօրենի սեղանին է ևս մեկ նոր նախագիծ։ Առաջիկայում կբացվի միջազգային չափանիշներին համապատասխան պալիատիվ ծառայություն։ Այն հիվանդները, որոնք արդեն միայն պալիատիվ խնամքի կարիք ունեն, պետք է լավագույն պայմաններում, առանց ցավերի ու հարմարավետ միջավայրում ապրեն կյանքի վերջին շրջանը, ասում է Մանուկյանը, բայց բոլորի պայքարը հանուն նրա է, որ գործը պալիատիվ խնամքին չհասնի։ Քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրվա նպատակը
Բոլորի ուշադրությունը քաղցկեղով հիվանդ մարդկանց վրա սևեռելն է, նրանց օգնելն ու հակակաղցկեղային միջոցառումներ իրականացնելը։ Նախարարի խորհրդականը պատասխանելով հարցին, թե ինչ աջակցություն է Հայաստանում տրամադրում պետությունը քաղցկեղով հիվանդ մարդուն, հիշեցնում է ուռուցքային բոլոր հիվանդությունների դեպքում և երկրի ամբողջ տարածքում վիրահատությունն անվճար է։ Վերջին տարվա ընթացքում մենք արդեն ունեցել ենք քաղցկեղով հիվանդների անվճար վիրահատության մոտ 9000 դեպք։ Եթե խումբը որոշես, որ հիվանդը պետք է բոլոր փուլերով անցնի, ապա վիրահատությունից հետո հաջորդը քիմիաթերապիայի փուլն է գալիս, որի սպասարկումը ռուսկաբանության ազգային կենտրոնում եւ որոշ կլինիկաներում անվճար է, բայց դեղորայքի որոշ մասը ձեռք է բերում հիվանդը ինքը։ Ուրուցքաբանը վստահեցնում է, որ 47%-ով Հայաստանում նվազում է կրծքագեղձի քաղցկեղով հիվանդ կանանց մահացությունը պետպատվերի շրջանակում տրամադրվող տրաստուզումաբ դեղամիջոցի շնորհիվ։ 2020 թվականի մարտի 26-ից մենք այս ծրագիրը սկսել ենք, նախարարությունը սկսել այս ծրագիրը, դա տրվում է կանանց 21 օրը 1 ժամկետով 12 ամիս։ Դեղը շատ թանկարժեք է, նա մոտավորապես $1000-ին համարժեք է մի ֆլակոնը։ Եվ կինը ստանում է 12 ամիս այդ ֆլակոնը պետ պատվերի շրջանակներում։ Մարտից մինչև օրս 200 կին է օգտվել ծրագրից, որը դեռ շարունակվում է։ Հայաստանում 2019-ին չարորակ ուռուցքից մահացել է ավելի քան 5000 մարդ։ Մահվան յուրաքանչյուր 6-րդ դեպքն աշխարում քաղցկեղի պատճառով է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն այս տարի բոլոր երկրներին կոչ է անում պայքարի այս օրը ուշադրությունը սևեռել քաղցկեղի առաջացմանը նպաստող երկու հիմնական ռիսկի գործոնի վրա՝ ալկոհոլի չարաշահում և ծխախոտի օգտագործում։ Ռուզաննա Վարդերեսյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Արմատներով արցախցի դաշնակահարը իր ինքնատիպ մեկնաբանությամբ նվագել է աշխարհի տարբեր բեմերում։ Տարիների ընդմիջումից հետո Աշոտ Խաչատուրյանը առաջին անգամ հանդես է գալիս Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Ռոյալ դեր փոքրիկ կարգավորումների կարիք ունի և Աշոտ Խաչատուրյանի ականջն աննշան շեղումներ է որսում։ Տասնամյա ընդմիջումից հետո հայտնի դաշնակահարը դարձյալ Երևանում է և հատուկ համերգային ծրագրով առաջին անգամ հանդես է գալիս Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Շատ ուրախ եմ նվագել ֆիլհարմոնիկ հետ, որովհետև ինձ համար այդ առաջին անգամ է իրանց հետ նվագել և շատ հեշտ է։ Այսինքն շատ եմ նվագել արկեստրների հետ ու առաջին հենց փորձը միանգամից լավ ստացվեց ու մայստրո հետ մենք իրար հասկանում ենք։ Միջազգային հեղինակավոր մրցույթների մրցանակակիր երաժիշտը հայտնի է լավագույն երաժշտական հարթակներում դաշնամուրային բարդագույն ստեղծագործությունների ինքնօրինակ մեկնաբանությամբ։ Նվագել է տաղանդավոր դիրիժորների Յանգեերսի, Ռոդոլֆո Ֆիշերի, Ավգուստին Դումայի, Դանիել Գատի, Թոմաս Զոնդեգարդի, Քրիստոֆեր Ուորեն Գրինի ղեկավարությամբ։ Հայաստանի ֆիլհարմոնիկի հետ հանդես է գալիս Բեթովենյան ծրագրով։ Բեթովենը իհարկե իմ համար շատ կարևոր կոմպոզիտոր է, շատ եմ սիրում ու մայստրոն շատ ուզեցավ, որ իրար հետ համագործենք այդ կոնցերտը։ Երաժիշտների համար ճանապարհ հարթելը դաշնակահարը չափազանց կարևոր է համարում։ Այդ նպատակով 2018-ին հիմնադրել է Իսայի անվան միջազգային մրցույթ փառատոնը, որն աջակցում է երիտասարդ կատարողներին։ Շատ երիտասարդներ ունենք, մեծ տաղանդներ, որոնք ասենք դուք գիտեք, որ այսօր շատ դժվար է, մենակ կոնկուրսներով կարել է ինչ-որ բեմ դուրս գար և այլ և այլ։ Մենք արեցինք, ստեղծեցինք այդ կոնկուրսը մրցույթը, որ օգնենք տաղանդավոր ջութակարներին, կամեր մյուզիկ խմբերին։ Արմատներով արցախցի երաժիշտը օրերս Երևանում ընկերների հետ կազմակերպեց կամերային բարեգործական համերգ, որի ամբողջ հասույթը կտրամադրվի Ստեփանակերտի ռմբակոծված երաժշտական դպրոցին։ Փոքրիկ դաշնակահարների համար ռոյալ կգնեն, Արցախի համար պատրաստ են մշտական աջակցության, վստահեցնում է երաժիշտը։ Նունի Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Լուրերի հիմնական թողարկումը երեկոյան 9-ին է մինչև այդ ժամը։